Իրական փաստեր։ Գնացինք։ Բոլոր հարցումների համաձայն Սամվել Կարապետյանը լինելու է Հայաստանի հաջորդ վարչապետը։ Այժմ տեսնենք, թե ինչ է կատարվում Երևանում։ Ներկայիս վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանից դժգոհ են երևանցիների 77%-ը։ Նրա աշխատանքով բավարարված է միայն 22%-ը։ Երբ որ հետազոտական կազմակերպությունները տալիս են հարց, ում կընտրեիք վարչապետ, Նիկոլ Փաշինյանին, թե Սամվել Կարապետյանին, Երևանում այդ հարցին տվել է դրական պատասխան. Սամվել Կարապետյան 53%, Նիկոլ Փաշինյան ընդամենը 21%։ Ոչ մեկին տվել է պատասխան 16%։ Այսինքն երևանցիների կեսից ավելին Սամվել Կարապետյանին տեսնում է որպես Հայաստանի հաջորդ վարչապետ։ Երբ որ երևանցիներին հարցնում ենք, թե այս կիրակի տեղի ունեցող խորհրդարանական ընտրություններին որ կուսակցությանը կընտրեիք, ապա նրանց 34%-ը տալիս է Սամվել Կարապետյանի Ուժեղ Հայաստան կուսակցության անունը։ Հայաստան դաշինքը երկրորդ տեղում է, իսկ Նիկոլ Փաշինյանի Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ընդամենը երրորդ տեղում է, այսինքն երևանցիների համար Նիկոլ Փաշինյանը երրորդ տեղում է։ Երբ որ երևանցիներին հարցնում են, թե նշված գործիչներից ով կբարելավի ձեր կենսամակարդակը, ձեր կյանքի որակը, երևանցիները պատասխանում են՝ 42%-ը Սամվել Կարապետյան։ Նիկոլ Փաշինյանը ստանում է երկու անգամ ավելի քիչ ձայն։ Շուտով Հայաստանը լինելու է ուժեղ Սամվել Կարապետյանի հետ։ Նոր ուժեղ առաջնորդը գալիս է։